Սամվել Կարապետյանի դեպքը ինչով է առանձնանում, որ այսպես սպոնտան եղավ, այսինքն սպոնտան եղավ Սամվել Կարապետյանի հարցազրույցը, միգուցե որ սպոնտան, բայց սպոնտան հայտնվեց, երևի Նիկոլ Փաշինյանի համար որ սպասելի կերպով հայտնվեց ուրեմն եթերում, ու Նիկոլ Փաշինյանը ցույց տվեց իր ամբողջ էությունը, այսինքն այս գործողություններով, երեկվա Facebook-յան հրահանգներով Նիկոլ Փաշինյանը ցույց տվեց, որ բոլոր նմանատիպ քաղաքական, տարօրինակ քաղաքական քեյսերում Նիկոլ Փաշինյանի մատը խառն է։ Պարզապես այս անգամ Facebook-ով էր այդ հրահանգները տալիս, մնացած անգամ երևի ինչ որ խելքի գցող ա լինում կամ մի քիչ ավելի ներվերը հանգիստ ա լինում, հեռախոսով ա տանում, որի մասին մենք չենք իմանում։ Կամ իմանում ենք հետո, երբ որ ասում են, որ WhatsApp-ով ստացել են։ Մի կարևոր բան էլ։ Այդ երեկվա իր Facebook-յան ստատուսներից մեկում, երբ ինքը գրել էր, որ պետության համը հուսով եմ կմնա բերանդ, շատերը արդարացիորեն ենթադրեցին, որ խոսքը գնում է նրա մասին, որ Սամվել Կարապետյանին պիտի ասֆալտին պառկացնեն ու այդ պետության համն էլ այսպես ալեգորիկ առումով ասֆալտի համն է։